Գողության վերաբերյալահազանգը ստացվել էր դեռևս անցած տարվա դեկտեմբերի 4-ին։ Վաղ առավոտյան 102 զանգահարած անհատ ձեռնարկատերը հայտնում էր, որ ջրվեժի իրենց խանութից գողացել են գումարու ապրանք։ Ոստիկանության Կոտայքի բաժնի Գառնիի բաժանմունքի օպերատիվ խումբը մեկնել էր դեպքի վայր իրականացրել անհրաժեշտ գործողություններ, պարզել, որ գիշերը պարսպի վրայով անցել են բակ մտել խանութ, որի դուռը բաց էր, և տարել 280,000 դրամ, 2 կոնյակ և ծխախոտ։ Դեպքի արդիվ Աբովյանի քնչական բաժնում նախաձեռնվել էր քրիական վարույթ։ Ու թեև հանցագործությունն արագ բաց հայտել չհաջողվեց, բայց օպերատիվ հետախուզական միջոցառումները շարունակվեցին։ Ավելին, տեղի ոստիկաններին օգնության եկան քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողները, որոնց ստացած օպերատիվ տեղեկությունն էլ իրացվեց Կոտայքի ոստիկանների հետ համատեղ։ Դեպքից 40 օր չանցած փետրվարի 9-ին առավոտյան ժամը 10:30-ին գողություն կատարելու կասկածանքով ձերբակալվեց և ոստիկանության Կոտայքի բաժին տեղափոխվեց Երևանի բնակիչ 32-ամյա մի տղամարդ։ Բաժնում նա խոստովանեց, որ դեկտեմբերի 4-ին ինքն է ջրվեժի խանութից գողություն կատարել։ Սակայն իրավապահների հետագա գործողություններով պարզվեց, որ այդ նույն օրը նա կատարել է նաև ավազակություն։ Փետրվարի 13-ին ոստիկանության Կոտայքի բաժին հրավիրված քաղաքացին տվեց հաղորդում, որ գիշերվա ժամը 5-ին մոտ տղամարդը մտել է Երևանի Թևոսյան փողոցում ջրվեժ տանող ճանապարհին գտնվող կահույքի արտադրամաս, հափշտակել գումար, իսկ երբ նկատել է իրեն, հնչեցրել է սպառնալիքներ, ոտքով խփել դեմքին, մոտը եղած լինգը նետել էր իր ուղղությամբ ու փախել։ Տղամարդուն մեղադրանք է ներկայացվել գողության և ավազակության հատկանիշներով, ձեռնարկվում են միջոցառումներ, երկու դեպքով էլ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ, նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։